գրելու։ Հացեք, մենք հացեք։ Դերես մարսել է գրել ենք։ Դե դա գրել եք, ասել գրել եք։ Չէ, դա գրել է։ Հիմա ինչ աշխատանքներ են կատարվում ներսում։ Հիմա արդեն վերջնական աշխատանքներն ավարտվել են նախնական ծրագրերով։ Հնադակների տակ ըստ մեր տեղեկությունների արդեն մարդ չկա, որտեղ եղել են 11 հոգի, հրարավի ասելով, 9-ին տեղափոխել են հիվանդանոց, որից 8-ը շատ ծանր են, 1-ը միջին ծանրության, իսկ մնացած 3-ը արդեն իրաց ոտքով են քայլել։ Այո, բոլորի ինքնությունները պարզվել է, անուն ազգանունները պարզ են, բոլորը հիվանդանոցում են եւ հիմա վիրահատական պրոցեսում են։ Չեմ կարող ասել տարի։ Իսկ բոլորը շինարարներ են եղել։ Այո, բոլորը շինարարներ։ Դա արդեն ասեմ մասնագետների ինչի ծառայել է։ Հիմա մեր խնդիրը փրկել ենք նկարական աշխատանքները։ Դատարել ենք մարդկանց բոլորի փլատակների տակից անել ենք ըստ Բրարաբի տված տեղեկությունների։ Հիմա կատարվում է հետախուզում, մենք ուղղակի ավտոգրունտ ենք կանչել, որպեսզի կարողանանք մենք ինքներս անվտանգ մտնել փլատակների տակ, որպեսզի կարող է պատահի վրակիչներից կամ հանդիսատեսներից ինչ-որ մեկին հետաքրքիր եղել, բարձրացել է վերև, կարող նույնիսկ տակը մարդ են չգիտենք, բայց բանվորներից մարդ չկա։ Հիմա մենք հետախուզում կանցկացնենք, ամբողջովին կհամոզվենք, որ մարդ չկա, գնա արդեն շենքի քանդման աշխատանք։ Պարոն Բազեն, իսկ շենքը քանդվելու է։ Դա արդեն իմ խնդիրը չէ, դա համապատասխան ծառայությունները, համապատասխան մասնագետները կարող են ասել, շենքը քանդվելու է, չէ։ Ես ի նկատի ունեմ փլատակների քանդման աշխատանքները, որպեսզի համոզվենք, որ փլատակների տակ ոչ մի մարդ գոյություն չունի։ Մազանից արտակարգ իրավիճակների նախարարության նկարած